Առաջիկա օրերին Հայաստան Չինաստանից կբերվեն 100 շնչառական նոր ապարատներ եւ կորոնավիրուսի 60,000 թեստեր։ Չինաստանից Հայաստան է հասնելու մոտ 60,000 թեստ, թոքերի արհեստական օդափոխության սարքեր, IVL-ներ եւ այլ առաջին անհրաժեշտ օգնության պարագաներ։ Ինչպես տեղեկացանք առողջապահության նախարարի մամուլի քարտուղար Ալինա Նիկողոսյանից, Հայաստանում եղած 300-ից ավելի թոքերի արհեստական օդափոխության սարքերից 41-ը տրամադրվել կորոնավիրուսով հիվանդներին, սակայն դրանց կգումարվեն նաև ժամանող 100 սարքերը։ Այո, դրանք ավելանալու են հենց կորոնավիրուսային հիվանդության դեպքերին աջակցելու համար։ Մինչև նոր թեստերի ժամանումը, ըստ Ալինա Նիկողոսյանի, պահեսներում առկա է մոտ 7000 թեստ, որոնք օգտագործվում են ըստ անհրաժեշտության բժիշկների ցուցումով։ Հետաքրքրվեցինք, արդյոք երկրի տարբեր բժշկական կենտրոններում բուժվող եւ թոքաբոր բունեցող բոլոր հիվանդները կորոնավիրուսի թեստ անցնում են, թե ոչ։ Եվ քանի դեռ բժշկի ցուցում չկա, թեստավորում չի կատարում, բայց դա դեռ չի նշանակում, որ թեստերը խնայվում են, այսինքն եթե կա բժշկի ցուցում, արվում է նաև թեստավորում։ Դուք ինքներդ էլ տեսնեք, որ մենք օրական 170-ից մինչև 200 թեստ ենք անում, եւ ասել, որ թեստերը խնայվում են, ճիշտ չի, բայց ուղղակի խնդիրը այստեղ է, որ մարդիկ ուղղակի չգիտեն, որ թեստը դրվում է միայն բժշկի ցուցումով։ Եվ եթե բժիշկը թոքաբորբով հիվանդի մոտ նկատի որևէ կասկածներ, պայման նրանից նմուշ կվերցի եւ կուղարկի նոր ինֆեկցիոն, եթե օրինակ ինքը այդ պահին չի գտնվում նոր ինֆեկցիոն հիվանդանքին եւ այլ բժշկական հաստատությունում։ Հայաստանում ինչ օրս թեստերով հաստատված վարակված 571 մարդկանցից արդեն բուժվել եւ դուրս է գրվել 32-ը, սակայն 14 օր առաջ, մարտի 18-ին, կար արդեն 110 հիվանդ։ Արդյոք շատերի մոտ կորոնավիրուսի բարդացում է նկատվել, որ ինչ օրս դուրս չեն գրվել, հետաքրքրվեցինք Ալինա Նիկողոսյանից, հաշվի առնելով, որ հիվանդության միջին տևողությունը համարվում է 2 շաբաթը։ Բարձացում իհարկե չի գնում, եւ այն հիվանդները, որոնք 14 օր անցնում, արդեն մենք սպասում ենք դրական արդյունքների, այսինքն դրական նկատի չունեն, որպեսզի դրական դեպք հաստատվի, այլ հակառակը, որպեսզի ունենանք արդեն դուրս գնումներ եւ բացասական արդյունքներ։ Կրկնակի թեստավորման փուլում են գտնվում եւ առաջիկայում ցույցումա, որ արդեն ունենանք լավացումներ, այսինքն թիվը կբարձրանա լավացողների։ Ավելի քան 14 օր առաջ կորոնավիրուսով նորքի ինֆեկցիոն տեղափոխվածներից շատերը շուտով դուրս կգրվեն։ 3 դեպք օրինակ վերակենդանացման բաժանմունքից տեղափոխվել են բուժական բաժանմունք, դա եւս դրական արդյունք է մեզ համար։ Առողջապահության համակարգում թեև գերակշռում է լավատեսությունը վիրուսի տարածման տեմպը կոտրելու առումով, այնուամենայնիվ կառավարությունը պատրաստվում է նաև կորոնավիրուսով պայմանավորված զարգացումների ամենատարբեր սցենարների։ 3 լրատվամիջոցներում ու սոցցանցերում կայծակնային արագությամբ տարածվեցին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրի լուսանկարները կահավորված մահճակալներով եւ հիվանդներին խնամողների համար նախատեսված աթոռներով։ Վարչապետի խոսնակը շտապեց տեղեկացնել. Ցանկանում ենք շեշտել, որ համալիրն այս նպատակով օգտագործելու անհրաժեշտություն կարող է եւ չառաջանալ։ Այսօր արդեն տարածքային կառավարման նախարար Սուրեն Պապիկյանից տեղեկացանք, որ մարզերում նույնպես կան պատրաստի առանձնացված դահլիճներ, որոնք այս պահին կահավորված չեն, բայց եթե լինի անհրաժեշտությունը, կկահավորվեն։